Արտավանում և Խոսրովի արգելոցում հրդեհները մարտական ընկերներ են դարձրել արտակարգ իրավիճակների ու բնապահպանության նախարարներին։ Այդ ընթացքում նրանք հասցրել են նաև դասեր քաղել, հասկացել են տեխնիկական հագեցվածության աստիճանը ու ներկայացրել են Սերժ Սարգսյանին և Կարեն Կարապետյանին։ Այն ինչ որ մենք ունենք, օգտագործվել է ամբողջովին։ Ծավալը մեծ է եղել, մեր համար անախտարելի, դիմել ենք ռուսաստանյան մեր գործընկերներին։ Ես կնախընտրեի, որպեսզի պաշտպանության նախարարությունն ու ձեռքբերվեին այդպիսի միջոցներ, որոնք որ կօգտագործվեին նաև մեր խնդիրները լուծելու համար։ Խնդիրն ամբողջությամբ լուծելու համար կվերանայվի նաև օրենսդրությունը։ Մենք առաջիկայում քննարկելու ենք Խոսովի արգելոց ՊՕԱԿ-ի կառավարման պլանը, ավելի արգելոցի կառավարման պլանը, որտեղ այո, կան նաև առանձին լուծումներ, որպեսզի նոր տարածքներին կերպամբ և սրանց նոր ռեժիմներ տալով արգելավայրերի կարգավիճակով կարողանանք իրականացնել որոշակի աշխատանքներ արգելավայրերում։ Նախնական տվյալներով Վայոցորի անտառատնտեսության սահմաններում այրվել է մոտ 319 հեկտար, անտառատնտեսության սահմաններից դուրս 290 հեկտար, Խոսրովի արգելոցում այրված տարածքը 250 հեկտար է, հրդեհի պատճառները պարզելու համար հարուցվել է քրեական գործ։ Պետք է նաև հաշվի առնվի աննախադեպ երաշտը, դա նույնպես իր բացասական ծանր հետևանքը թողեց, որովհետև այո պլյուս 42 աշճան քանի օր, և ավելացված արդեն քամին դա աննախադեպ հրդեհի տարածվում էր մի օջախ հանգցնելով ականատեսելու մյուսի արագ բռնկմանը։ Խոշոր կաթնասունների մասով չունենք կորուստներ, արձանագրված չեն, ունենք սողունների և կործողների առանձին տեսակների մասով որոշակի կորուստ։ Հրդեհաշիջման աշխատանքների արագ ընթացքի համար մեծ խոչընդոտ է եղել Խոսրովի արգելոցում բջջային կապի բացակայությունը։ Ներկայումս քննարկումներ են ընթանում արգելոցի տարածքում բջջային կապի հասանելիությունն ապահովելու ուղղությամբ։ Առանձին տեղերում ընտրվելու են այն հատվածները, որոնք նվազագույն ազդեցության կարող է կրեն ֆիզիկական տեղաբաշխումներից։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ հիմա աշխատում ենք արևային պանելների միջոցով աշխատող համակարգերի վրա, և հույս ունենք, որ առաջիկա 20 օրվա ընթացքում արդեն լուծումը կլինի, կունենանք նաև աջակցություն դրամաշնորհային ծրագրով նույնպես, որպեսզի ժամանակակից միջոցների գործադրման գոնե ապահովեն Wi-Fi համակարգերը։ Այս պահի դրությամբ Խոսրովի անտառ արգելոցում շարունակվում է հրդեհի հետ մարման աշխատանքները, սահմանվել է շուրջօրյա հերթապահություն։